Ռուսաստանից 4 մարդու ասել եմ, որ մեր թեկնածուն դու ես։ Անվերապահ դու ես եւ դու միակն ես։ 4-ից 2-ը կարծես թե ակնհայտ է։ Մեկը Ռոբերտ Քոչարյանն է, մեկը Վանեցյան Արթուրն է, որոնց ասել են։ Ընկերս նաև Ռուսաստանում է, ասում է, որ միայն Ռոբերտ Քոչարյանին են ասել, որ անկախ նրանից, թե դու քանի տոկոս կհավաքես, միևնույն է ընտրություններից հետո մյուս 3-ը կպաշտպանեն քո թեկնածությունը։ Եթե դու նույնիսկ իրենց մեջ ամենակիչ տոկոսն ես հավաքել, մենք մյուսներին ամեն մեկին ինչ-որ բան կխոստանանք։ Պաշտոններ, տենդերներ, փող սիրող տղեկ են։ Ու միևնույն է մեր թեկնածուն կլինես դու։ Որ Ռուսաստանի համար նախընտրելի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է, այստեղ ես կասկած չունեմ։ Համ էլ ինքն է խոստովանել, որ իրենց մեջ քիմիա է։ Այդ տարիքում քիմիան չի կորում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։